Հայաստանի կառավարության շենքի դիմաց կրկին բողոքի ակցիա է անցկացվել։ Այժմ իրենց բողոքի ձայն են բարձրացրել Սպայկա ընկերության աշխատակիցները։ Նշենք, որ այսօր ապրիլի 8-ին Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Կարեն Ֆարխոյանը որոշում կայացրեց բավարարել ՊԵԿ քննչական վարչության միջնորդությունն ու 2 ամսով կալանավորել Սպայկա ընկերության տնօրեն Դավիթ Ղազարյանին։ Այս որոշումից հետո ընկերության աշխատակիցները փակեցին Տիգրան Մեծի Պողոտան, պահանջելով հանդիպում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Դավիթ Ղազարյանին տեղափոխող ավտոմեքենան դատարանից դուրս բերելուց հետո քաշքշուկ տեղի ունեցավ ոստիկանների և ակցիայի մասնակիցների միջև։ Հիշեցնենք, որ առանձնապես խոշոր չափերով հարկերը չվճարելու դեպքի կապակցությամբ հարուցված քրեական գործի շրջանակներում 2019 թվականի ապրիլի 4-ին Ղազարյանին մեղադրանք է առաջադրվել առանձնապես խոշոր չափերով, այսինքն 7 միլիարդ դրամ հարկ դուր կամ պարտադիր այլ վճար չվճարելը հատկանիշներով։ Սպայկան չի ընդունում այդ մեղադրանքը։